Մի հատ փոքր երեխա, եզդի երեխա, աղջիկ, այսքան։ Հարեւանի երեխա, երկու հարկան է տուն ունեն, էս եզդի երեխեն էլ տուն ունեն, գաջ չի սվաղած, պոլ չկա, բանը գցել են, ջեջիմը պառկում են։ Էս հարուստ երեխեն ի՞նչ ասում։ Ասում է, հələ մեր տները նայի, ձեր տունը ոնց որ գոմ լինի։ Էս աղջիկը, եզդի աղջիկ է, չի տխրում։ Ասում է, հələ իթանքներս, ինչ մեբելներ կա, հələ մեր ավտոները նայի, դուք մի հատ էշեջ ունեք։ Մյուս երեխուն ասում, հələ մեր տելևիզորները, մեր մեբելները, մեզ բան, էս եզդի աղջիկը ուրախ է, ցեն չի անում։ Մեկ էլ վերջ ասում, բա ասում է, բա դու ինչ ունեք։ Ասում է, մենք Հիսուս ունենք, դու զատ էլ չունեք։ Էս անհավատ երեխեն լացով ղժալով էդում է մոր մոտ։ Ասում է, էս մեր տունը ամեն ինչ կա, Հիսուս չկա։ Երջանկությունը Հիսուսն է։ Աղքատության եւ հարստության մեջ չկա երջանկություն։ Քրիստոսն է։ Ես չեմ ասում, մի ստեղծեք, մի ապրեք, բայց դա չի երջանկության աղբյուրը։ Հավատքը խառնիր Աստծո խոսքի հետ։ Երջանկությունը դրա մեջ է։ Աստծո մեջ է։